ճիշտ ասում, ճիշտ է, գնանք եթեք մեր դները քնենք։ Եթե ճիշտ չէ, մնում ենք ստե քնենք։ Բայց այն քննարկումները եղան և կառավարությունում և Ոչ մեկ ոչ բա ոչ քննարկել ա, ոչ դրել ա, ոչ վերցրել ա, ոչ էլ լսում ենք։ Ճամփա չես փակում, քան ասենք ագրեսիվ չես անում, ինչ-որ մի մոմենտ չես անում, մարդիկ չեն ուզում իրենց տեղից ելնեն շարժվեն։ Չկա այդպես։ Բայց ասում են, որ ճանապարհ փակելով Լուծվում է, բայց եթե սրտանց ես անում, լուծվում է։ Չգիտեք, որ սրտանց մի բան անում ես։ Մենակ մեր հայ ազգի հետ ենք, մի քիչ կա մարդկային Հաշվված մեր հայերն են։ Մենք կորցնելու բան չունենք։ Իրանք ունեն կորցնելու բան։ Կջղաներենք ստեղից, կուտենք ներք եմ ասում։ Այո, պետք է մեր հարցերը լուծեն։ Մենք երեխեք չենք արդեն։ Հիմա որ Նիկոլ երեխա էր, մենք երեխա չէինք, մեծ էինք։ Հիմի մեծ, ավելի մեծացանք։ Հերիք ա։ Մեր պահանջը օրինական է, հարգելի հասարակներ, նորից եմ կրկնում, մեր պահանջը Դե կգա էլի հեսա, հեսա կգա, ոչինչ, բա սպասում ենք, կգա։ Սաղի։ Այնտեղ ինչքան կա պարլամենտում նստած, պետք է գան, սպասում ենք։ Որտեղ քիչ լուծեն մեր հարցը։ Հարգելի պատկան մարմիններ, իջեք ձեր աթոռներից, ձեր կազմեք, նայեք ձեր պատուհաններից, դուք ընտրվել եք պատուհաններից ներքև գտնվող մարդկանց շնորհիվ, դուք պետք է հաշվի նստեք նրանց կարծիքի հետ, հակառակ պարագայում դուք չեք նստելու այդ աթոռներից, հավատացնում ենք ձեզ, մենք ամբողջ համայնքով չենք թողնելու, որպեսզի դուք շարունակեք ղեկավարել մեզ, դուք պետք է հաշվի նստեք համայնքի ազգաբնակչության մի ստվար զանգվածի կարծիքի հետ, ընդամենը 200 մետր, սիրելի քասախցիներ, խնդրում եմ նորից։